օժտված են մարդկային համընդհանուր իրավունքներով, ինչ մեծահասակները, ինչպես նաև նրանք ունեն հատուկ իրավունքներ, որոնցով կարգավորվում են նրանց հատուկ կարիքները։ Երեխաները ծնողների սեփականությունը չեն և վերջինները սպարտավոր են ճանաչել երեխաների բոլոր իրավունքները։ Հայաստանում երեխաների հանդեպ բռնության վերաբերյալ վերջին տվյալները ցույց են տալիս, որ 1-ից 14 տարեկան երեխաների շրջանում ֆիզիկական կամ հոգեբանական բռնության ենթարկվել է 10 երեխայից 7-ը։ Երեխաների 65%-ը ենթարկվել է հոգեբանական բռնության, իսկ 38%-ը որևէ տեսակի մարմնական պատժի։ 1-ից 2 տարեկան երեխաների գրեթե կեսի նկատմամբ կիրառվել է դաստիարակության որևէ բռնի մեթոդ։ Երեխո կարծիք ամենաառաջին մի հարցն առնի քետանոն մնացածինը, որտեղ երեխան ուրիշ բան է։ Շիրակի մարզի ծայրամասային գյուղերից մեկում ապրող ընտանիքի 3 փոքրիկն էլ բռնության են ենթարկվել։ Նրանցից ավակը, երբ ընդամենը 4 տարեկան է եղել, լավ է հիշում յուրաքանչյուր դրվակը։ Ես արդեն չեմ 3 տարեկան էի կամ 4, սկզբում լավ ենք ապրում, շատ համերաշխենք, բայց հետո եղավ այնպիսի բաներ, որ սկսեցինք մամայի հետ վիճել իրանք, ցատավիճում էին, մաման ամենուրս ծեցում էր, օդոտ բան խմում էր, այսպես բազմով բաներ իրանում, ու միշտ ծեցում էր։ Ես էլ գնում էի միոր գնում ստում լաց է լինում, բայց մամս գալիս ասում էր, թե մի լաց բան չկա, ամեն ինչ լավ կլինի, չգիտեմ այդպես բան էր։ Մոր նկատմամբ բռնությունը ուղղակիորեն ազդում էր փոքրիկների վրա, բացի ֆիզիկական բռնությունից աղջիկը նաև հոգեբանական բռնության է ենթարկվել։ Ուղղակիորեն սկսեց ծեծում ճարտել է մաման ամեն օր նույն բռնությունը կսկսեր։ Մամաս միշտ էր գործիք աշխատել, որ հաց բերեր ու տեիք, բայց դե այսպես ամեն օր շխուշտ է, մամայից է ճարտ ու ամեն օր բռնությունն է դեր։ Ուզեցել էր ինձ խպել, բայց մաման շիթող է, շատ պալին էղ է, որ քովիկից էլ է ծեծել, բայց էլի մաման շիթող է պալին Կորպանջանի։ Օգնություն կանչել ու դիմել իրավապահներին երեխաները չեն կարողացել, մայրն էլ վախեցել է արդյունքում, երկար տարիներ նրանք ապրել են բռնության մեջ։ Հետո եկավ ժամանակը, որ արդեն մամայիս հետ բաժնվեցին, սկսեցինք նորմալ ապրելը, բայց ես արդեն սկսեցի մեր ձանալ, հասկանալ ամեն ինչը, ու սկսեցի արդեն մտածել, թե ինչ է կյանքը, ինչ է ընտանիքը։ Այս ժամանակ, որ փոքր էի, չունեի իրավունքներ, բայց հիմա ունեմ, որտեղ արդեն մեծ եմ, ու մենակ ես չէ, որ ունեմ իրավունքներ, բոլոր երեխաներն էլ ունեն, բոլորն էլ հասկանում են։ Միայն տարիներ անց կինը որոշեց փրկել երեխաներին ու փախնել, պայքարի արդյունքում ընտանիքն այսօր հաղթահարել է ճգնաժամային վիճակն ու առաջ է նայում։ Պաշտպանված է, ոտնահարված չէ, ես ինքս ունեմ 10 հատ տոր, ես չեմ խոսքի մտածել, որ պաշտպանված չէ, շատ լավ պաշտպանված է։ Շրջաններում, մարզերում չէի ասի, թե պաշտպանված են։ Իսկ հիմնական Երևանում, եթե վերցնենք Երևանի մասշտաբով, ոչինչ։ Չունին ֆինանսապես մաշտիկ երեխապահին, ստիված են Էսկոմ ենկոմ գծած երեխեքը մուրացկանությամբ սպեսումպես տարապինգը։ Երեխային կարելի է հասկացնել։ Դե ես ինչ որ այդ մեկ չեմ տեմ եմ հարցին էլի, ձեզը որն է խոչեն բեռնելու, ինչ են էլ։ Միացնենք, տուտուզնենք, հարվազեն է դելի, ինչ կա դրա մեջ, էդե չեղնի, էդիկ պետք է։ Հայկական մեր ավանդական գետի չի լսում, նեղանում ենք, խպում ենք, լինում է դեպքեր։ Ընտանիք էլ կա, որա, չիտեմ, չորդ է, էդ երեխեն պարզապես, ինչ-որ կահույքը, պես մի բան է ընտանիքի մեջ։ Մեկ-մեկ է պտի զարգես, որ երեխեն ուշկի կա։ Խստությունը պարտադիր է երեխային։ Ձեզ ընտարանպես դեմ է դաստիարակմանը, երեխային, որ ասենք հասկանա։ Չէ, չարվազելով չի կարելի դաստիարակել։ Ծնողները չափի մեջ են իրանց պահում, մեր հայ մենտալիտետը հետ չի փոխվել։ ԽՊԼ-ը կամայական դեպքում
չի կարելի։ Երեխաների իրավունքները միշտ Հայաստանում պաշտպանված են եղել ու պաշտպանվելու են մինչև վերջ։ Երեխաների նկատմամբ կատարված հարցագործությունների վերաբերյալ քրեական գործերի քանակը վերջին 4 տարվա ընթացքում։ Տիկին Տավթյան, ուզում եմ այսօր մի փոքր խոսենք երեխաների իրավունքների մասին, ինչ իրավունքներ ունեն երեխաները հատկապես հայկական ավանդական ընտանիքներում։ Խնդիրը կայանում է նրանում, որ երեխաների իրավունքների մասին, որենց դրական ձևակերպումները առաջ են եկել դեռևս 1996 թվականից, երբ որ մենք ընդունել ենք երեխաների իրավունքների մասին Հայաստանի Հանրապետության օրենքը։ Թեպետ ասեմ, որ երեխաների իրավունքների մասին օրենց դրական հիմնական ձևակերպումները պետք է լինեին Հայաստանի Հանրապետության ընտանեկան օրենսգրքում, բայց մինչև 2004 թվականը գործում էր դեռևս 1969 թվականին ընդունված ամուսնության և ընտանիքի մասին օրենսգիրքը։ Կարող է տարօրինակ թվալ, թե 1969 թվականը ուր, 2004 կամ 2005 թվականը ուր, երբ որ մենք 1991 թվականից արդեն անկախացել էինք, 95 թվականին արդեն ունեինք սահմանադրություն հիմնական օրենք, բայց բոլոր դեպքերում չգիտես ինչու մեր պետական մարմինները առավել շատ ուշադրություն դարձրեցին քաղաքացիական օրենսդրությանը, քրեական օրենսդրությանը, որոնց վերաբերյալ օրենսգրքերն ընդունվեցին 2003 թվականին, 1999 թվականին, ուժիմաց էր 2000 թվականին, բայց ընտանիքը, ամուսնությունը, ծնող երեխա փոխհարաբերությունները կարծես թե անտեսված էին եւ մենք ղեկավարվում էինք դեռևս խորհրդային տարիներին ընդունված օրենսգրքով։ Եվ 2004 թվականի դեկտեմբերին արդեն ընդունվեց նոր ընտանեկան օրենսգիրքը եւ ուժի մեջ մտավ 2005 թվականի փետրվար ամսից։ 2005 թվականից մինչեւ այսօր մենք ունենք արդեն գործող ընտանեկան օրենսգիրք, որի մեջ որոշակի փոփոխություններ եղել են 2010 թվականին, 2015 թվականին եւ վերջի փոփոխությունը եղել է 2017 թվականին։ Իդեպ ասեմ, որ 2017 թվականի դեկտեմբերի 21-ին օրենք ընդունվեց փոփոխություններ եւ լրացումներ կատարելու ընտանեկան օրենսգրքում եւ հիմնական շեշտը դրված էր երեխայի իրավունքների վրա։ Ինչ առումով։ Ուրեմն 2004 թվականին ընդունված եւ 2005 թվականի փետրվարից արդեն կիրառման մեջ դրված ընտանեկան օրենսգրքում նշված էր, որ երբ որ ամուսնալուծություն է տեղ ունենում կամ առանցին են ապրում ծնողները, թեկուզ եւ առանց ամուսնալուծության փաստի, պետք է հաշվի առնել 10 տարին լրացած երեխայի կարծիքը, թե երեխան ոչ ծնողի մոտ պիտի ապրի։ Եվ 2017 թվականի դեկտեմբերի 21-ին ընդունված օրենքը հենց միտված էր այդ 10 տարի, այսպես ասեմ, արգելքը կամ խոչընդոտը սահմանափակումը վերացնելու։ Ես չգիտեմ, դա մի կուցե պայմանավորված էր նրանով, որ մեր երեխաները ավելի շուտ են հասունանում, ավելի շուտ են գիտակից դառնում, երբ որ 2004 թվականին ընդունել են օրենսգիրքը, մտածել են, որ 10 տարին լրացած երեխայի աշխարհաճանաչողությունը գիտակցական մակարդակն է, ավելի, այսպես ասեմ, համահունչ իր զարգացմանը, եւ 10 տարի այդ չափանիշն են, տարիքային չափանիշն են նշել։ Մինչեւ 10 տարեկան էին հարցնում երեխան։ Մինչեւ 10 տարին լրացած երեխաների կարծիքը չէին հարցնում եւ նույնիսկ դատարանն էլ չէին հրավիրում, որբիսի դատավորը լսեր այդ երեխայի կարծիքը։ Իսկ հիմա 17 թվականի դեկտեմբերից արդեն այդ 10 տարի արտահայտ հայտությունը, այդ չապանիշը, այսինքն տարիքային չապանիշի մասն է խոսքը, վերացավ։ Այսինքն նույնիսկ կարող է 4 տարեկան երեխային էլ հրավիրեն դատարան եւ լսեն նրա կարծիքը, թե ինքը ում հետ է ուզում բնակվել։ Այսինքն 1 տարեկանից կամ ընդհանրապես չկա, եթե խոսում է երեխան։ Բացարձակապես չկա այդ համանափակումը։ Կարող է նույնիսկ 1 տարեկան երեխա, 1 տարեկան երեխային կամ 1 տարի 2 ամսեկան երեխային հրավիրեն դատարան եւ լսեն։ Թեպետ ես ասեմ, պրակտիկայում ես ունեցել եմ 3 տարեկանից, որ հրավիրում են դատարան, եւ ասեմ նաեւ, որ դատարանը ապահովում է նաեւ հոգեբան մասնագետի, մանկավարժի, տվյալ դատական նիստին նրա մասնակցությունը, բացի նրանից, որ խնամակալության եւ հոգաբարձության մարմնի ներկայացուցիչն էլ է մասնակցում տվյալ դատական նիստին, բայց բոլոր դեպքերում երեխաների շահերից ելնելով
դատարանը պարտադիր լսում է երեխայի կարծիքը։ Թեպետ ես ասեմ, որ ընդհանեն այդ 10-15 րոպեանոց զրույցը չի կարող են ներքին համոզմունքը ձևավորել դատարանի մոտ, որ ասենք երեխան ուղղորդված է կոնկրետ այն ծնողի կողմից, որի մոտ ինքը մինչև այդ բնակվել է, թե ուղղորդված չէ, բայց երեխայի վարկագծից, նրա հայացքից, դիտողականությունից, շարժողականությունից, նաև վարկագծից, ծնողի նկատմամբ ունեցած իր այդ միմիկայից, ինչ որ ձևով դատարանը կարող է նաև գուշակել, թե երեխան ուղղորդված է, թե ոչ։ Թարմ դեպք պատմեմ, ընդհանրապես մի 10 օր առաջ ես դատականից ունեցա, երեխան 7 տարեկան էր, և տղա երեխա էր, մայրը իր ասելով չի աշկելում, որ երեխան շփվի հոր հետ, սակայն երեխան ցանկություն չունի ընդհանրապես տեսակցել հորը։ Երբ որ հրավիրեցինք երեխային դատարան, առաջին նախատեսությունը, որ ինքը անուն ազգանունից հետո իհարկե սպասում էր դատարանի հարցին, դատարանը հարցրեց. «Լավ ես սովորում»? Ինքը միանգամից «Չէ»» ասեց։ Հետո գլխին գավ դատավորը հարցրեց. «Լավ չես սովորում»? Չէ, հարվածային եմ։ Հետո հարցրեց, թե ում հետ ես բնակվում, նորից չէ, անընդհատ իր մոտ այդ չէ բառը գլխի շարժում է։ Այսինքն այդ ուղղորդումը արդեն աչքի է զարնում։ Աչքի է զարնում, ակնհայտ էր, որ մայրը նրան ասել էր, որ ինչ ասի, պետք է չէ ասես, պապայի հետ ուզում ես շփվել, հայրիկին ուզում ես տեսնել, հայրական տատիկ, պապիկին ուզում ես տեսնել, ինքը պետք է չէ ասի։ Կարող ենք ասել, որ իրականում երեխաները այս պարագայում խոցելի խումբ են հանդիսանում և ավելի հաճախ ընտանիքում հենց իրենց իրավունքներն են, այսպես ասած, խախտվում։ Կարող ենք այդպեսի եզրահանգման։ Միանշանակ կարող ենք այդ եզրահանգմանը գալ, որովհետև իմ վարույթի տակ եղած գործերով ես կարող եմ լիարժեք ասել, որ այն ծնողը, որը այսպես ասած չագերտների մեջ շահեկան վիճակում է գտնվում, այն առումը, որ երեխան իր մոտ է, իր խնամքի տակ է, ինքը թիրախավորում է այն ծնողին, որը ի վիճակի չէ ամենօրյա շփում ունենալ երեխայի հետ, և իր անձնական վիրավորանքը, այսպես ասեմ, իր անձնական խնդիրները, որ ունեցել է ամուսնու հետ, ինքը փորձում է երեխային աշկելք հանդիսանալով տեսակցել ծնողի հետ, աշկելքը, այսպես ասեմ, ոնց որ վրեժ լուծելու խնդիր լուծի դրանով, այսինքն չի մտածում երեխայի հոգեկան վիճակի մասին, ֆիզիկական առողջության մասին, չի մտածում, որ երեխան, որ միջազգային նորմերով կոնվենցիա մենք ունենք երեխաների մասին, մենք ունենք Հայաստանի Հանրապետության սահմանադրություն, ունենք ընտանեկան օրենսգիր, երեխաների մասին օրենք, որտեղ նշված է, որ երեխան իրավունք ունի ճանաչելու իր ծնողներին, իրավունք ունի շփվելու նրանց հետ, իրավունք ունի նրանց կողմից դաստիարակություն ստանալու, նրանց հետ տարբեր խնդիրներով կիսվելու, բայց տվյալ դեպքում երեխայի հետ իրավունքը խախտվում է, փոխադարձաբար նաև խախտվում է ծնողի իրավունքը իր երեխայի հետ շփվելու, իր երեխայի դաստիարակությամբ զբաղվելու, իր երեխայի ապրելակերպի մասին տեղեկատվություն ունենալու, առողջության մասին տեղեկություն ունենալու, և այդ առումով մի քիչ, չգիտես ինչի, խոցելի է երեխան, որովհետև որքանով էլ որ ուզենա երեխան իր իրավունքները բարձրաձայնի, բացահայտի, նա չի կարող, որովհետև նա փոքր է, և տարիքը, և նաև իր կենսակերպը, և իր հնարավորությունները թույլ չեն տալիս, որ ինքը կարողանա իր իրավունքների խախտման մասին բարձրաձայնել։ Տվյալ դեպքում մենք ունենք չեզոք մարմին, խնամակալության և հոգաբարձության մարմին, ով պետք է զբաղվի նման երեխաների լիակատար իրականացնում է իր գործառույթները այդ մարմինը։ Ասեմ, հենց խնդիրը կայանում է նանում, որ այդ մարմին պիտի դիմեն, որ այդ մարմին իմանա, որ նման խախտում կա։ Եթե դիմում չկա, խնամակալության և հոգաբարձության մարմինը չի կարող տեղեկություն ունենալ, որ ասենք X ընտանիքում երեխայը իրավունքը խախտված է, պետք է դիմում լինի, կամ հարևաններից, կամ բարեկամներից, կամ մերձավոր ազգականներից, բայց շատ հազվադեպ է, որ որևէ մեկը, չեզոք մարմին, ինչ-որ մի երեխայի համար դիմում է ներկայացնում հոգաբարձության և խնամակալության մարմին։ Իհարկե, օրենսդիրը հստակ ասում է, որ երեխաների հետ կապված ցանկացած վեճ պետք է քննվի խնամակալության և հոգաբարձության մարմնի պարտադիր ներկայությամբ։ Տվյալ դեպքում ծնողներից մեկը, հիմնականում այն ծնողը, ով զրկված է երեխայի հետ շփվելու հնարավորությունից, նախապես մինչև դատարան դիմելը դիմում է խնամակալության և հոգաբարձության մարմին, բայց
Խնամակալության և հոգաբարության մարմնի լիազորությունները, գործառույթները այն հնարավորությունը չեն տալիս, որ կարողանա լիարժեք այդ խախտված իրավունքը վերականգնի, որտեղ լծակ չունի։ Խնամակալության և հոգաբարության մարմինը լծակ չունի։ Տեսեք, եթե այսինքն ձևական է իր գործունեությունը, հիմնականում ձևական է, թեպետ ասեմ, որ Գյումրու խնամակալության և հոգաբարության մարմինը բավականին ակտիվ է աշխատում և ոչ թե պասիվ դիրքում է, այլ փորձում է ընտանիք մտնել, առանցին խոսել երեխայի հետ, փորձել տեղեկություն ունենալ երեխայի կենսակերպի մասին, և ունենում ենք դեպքեր, որ խնամակալության մարմինը փորձ է արել նույնիսկ ընտանիք վերականգնելու, բայց այդ փորձերը միշտ չէ, որ հաջողությամբ են պսակվում։ Ես ուզում եմ հենց այս մեր վերջի դեպքին անդրադառնալ, հայտնի դեպքը, երբ երկվորյակներին մայրը լքեց, հետո ահագին հենց այդ մարմինը աշխատանք իրականացրեց նաև մարզպետարանի համապատասխան բաժնի հետ, որպեսզի երեխաներին վերադարձնեն մորը, գտնելով, որ մայրը ծանր հոգեբանական վիճակում էր, դրա համար էր գնացել այդ քայլին, բայց ամենևին վերջերս նաև իմացանք, որ երեխաներին նորից մանկատուն է վերադարձրել մայրը, և հարևանուհու բողոքի հիման վրա իմիջիայլոց հայտնի էր դարձել, որ երեխաների նկատմամբ բռնություն է կիրառվել։ Այս պարագայում մենք արդյոք գործ ունենք մորը ծնողական իրավունքների ձրկելու հետ կապված, կամ երբ է հասունանում այդ պահը։ Օրինակ, այդ կնոջը մի քանի անգամ հնարավորություն տրվեց, որպեսզի օգտվի իր ծնողական իրավունքից, բայց արդյունքում տուժեցին այս պարագայում կրկին երեխաները։ Ուրեմն Հայաստանի Հանրապետության ընտանեկան օրենսգրքի 59-րդ հոդվածը նշում է ծնողական իրավունքից զրկելու պայմանները։ Կոնկրետ դեպքում նախկինում մինչև 2017 թվականը մենք ունեինք 6 պայման, 6 կետ, որոնց առկայության դեպքում հնարավոր էր դիմել դատարան, և իդեպ դատարան կարող էր դիմել կամ ծնողներից մեկը, կամ խնամակալության և հոգաբարության մարմինը, կամ այն ուրեմն կառույցը, այն հաստատությունը, որը զբաղվում է երեխայի խնամքով ծնողական իրավունքից զրկելու համար։ 2017 թվականն այդ ցանկը ավելացավ, դարձավ 8 կետ, և այդ 8 կետերում ի թիվս այլ չափանիշների, այլ պայմանների, այսպես ասեմ, օրինակի համար ասենք 1 տարի չարամտորեն ալիմենտ վճարելուց խուսափելը, կամ երեխայի նկատմամբ բռնություն գործադրելը, կամ ալկոհոլամոլությամբ, թունամոլությամբ, թմրամոլությամբ տառապելը, կամ հոգեկան հիվանդությամբ հաշվառված հոգեկան հիվանդություն ունենալու հետ կապված հանգամանքը և հաշվառում ունենալը հոգեկան առողջության կենտրոնում, ի թիվս այլոց, ուրեմն նշված է նաև երեխայի նկատմամբ բռնություն գործադրելը, և բռնությունը ի դեպ նշված է 2 կետով՝ ֆիզիկական բռնություն և հոգեբանական բռնություն։ Բռնության 2 տեսակներն էլ հիմք են հանդիսանում ծնողական իրավունքից զրկելու, բայց նույն պայմանները նշված են նաև ծնողական իրավունքի սահմանափակում։ Այսպեսի հասկացություն, այսպեսի ինստիտուտ էլ ունենք մենք, բացի զրկումից նաև ունենք սահմանափակում։ Սահմանափակման դեպքում ծնողը ոչ թե զրկվում է ծնողական իրավունքից, այլ ուղղակի սահմանափակվում է նրա իրավունքները կոնկրետ դեպքում երեխայի դաստիարակությամբ զբաղվելու, խնամքով զբաղվելու, որտեվ դա կարող է վտանգավոր լինել երեխայի կյանքի և առողջության համար։ Ձեր նշած դեպքում փաստորեն առկա է եղել նշված հանգամանքը, ես չեմ կարող ասել ծնողական իրավունքի սահմանափակում է կիրառվելու թե զրկում, որովհետև դա արդեն դատարանը պիտի այդ չափանիշը որոշի, թե արդյոք առկա է զրկման խնդիր, թե սահմանափակման խնդիր։ Եվ տվյալ դեպքում, եթե ծնողը երեխայի նկատմամբ բռնություն է գործադրում, որը կարող է երեխայի համար ամբողջ կյանքի համար ազդեցություն ունենալ նրա առողջական վիճակի, հոգեկան վիճակի զարգացման համար, ուրեմն ավելի բարի է տվյալ դեպքում, որ երեխան մնա ոչ թե ծնողի մոտ, այլ բնակվի չեզոք հաստատությունում, տվյալ դեպքում երեխայի խնամքի կենտրոնում։ Այսինքն ամեն դեպքում պետք է, կարծում եմ, ծնողն էլ զգուշանա, եթե տեղյակ լինի այս ամենին, այս իրավունքներին, ծնողն ինքը պետք է զգուշանա նման ձևով վարվելու երեխայի հետ, բռնություն կիրառելու։ Կա հատուկ պատասխանատվություն ծնողների նկատմամբ։ Ուրեմն տեսեք, այդ իմ նշած հոդվածում, 59-րդ հոդվածում, խոսքը վերաբերում է այն բռնությանը, որը չի հանգեցրել հանցակազմի, այսինքն քրեորեն վտանգավոր հետևանք չի առաջացրել, իսկ եթե հանցագործություն է կատարում,
ծնողը, իսկ հանցագործության տեսակները, չափանիշները, պայմանները նշված են Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքում։ Եթե կա հանցակազմ, եթե կա հանցագործություն, տվյալ դեպքում ծնողը պարտադիր ենթարկվում է քրեական պատասխանատվությամբ, անպայման։ Եվ ասեմ նաև, որ զրկման չափանիշներից մեկն էլ, պայմաններից մեկն էլ, հենց նա է, որ եթե երեխայի նկատմամբ հանցագործություն է կատարել ծնողը, ապա միանշանակ նա զրկվում է ծնողական իրավունքից։ Ունենք շատ այդպիսի դեպքեր, դուք կոնկրետ առնչվել եք, որ ծնողական իրավունքներից փորձեն զրկել։ Ուրեմն ասեմ, ծնողական իրավունքի սահմանափակման դեպք ունեցել եմ, բայց զրկման դեպք չեմ ունեցել։ Բայց շատ են դիմողները, ու գիտեք ինչն է հետաքրքիր, դիմում են ոչ թե այն չափանիշներից ելնելով, որ նշված է ընտանեկան օրենսգրքում, այլ հիմնականում դիմում են բարոյական նկատառումներից ելնելով։ Գալիս է, ասում է, գիտեք, ես փաստեր ունեմ, որ կինս անբարոյական է, միթե նա իրավունք ունի երեխա դաստիարակելու, ես ունեմ հիմքեր, որ նրան պետք է զրկենք։ Մեր հասարակության մեջ այդ բարոյական խնդիրը շատ ավելի բարձր, այսպես ասեմ, չափանիշի վրա է գտնվում, քան թե ասենք հոգեկան հիվանդությունը կամ թմրամոլությունը կամ ասենք ալիմենտ չվճարելը։ Կարող է մարդը ալիմենտ 10 տարի չվճարի, բայց երբեք չմտածեն ծնողական իրավունքից զրկելու համար։ Բայց եթե ամուսնալուծությունը տեղ ունենում հիմնականում ամուսնական դավաճանության հիմքով, ամուսնական դավաճանությունը ժողովրդի մոտ, չգիտես ինչի, այդ տպավորությունն է, որ դա հիմք է ծնողական իրավունքից զրկելու համար։ Ու երբ որ նրանց բացատրում ես, որ այ էս չափանիշներն է, այստեղ անբարոյականությունը, ձեր ասած ամուսնական դավաճանությունը որևէ ձևով չի ազդում երեխայի խնամքով զբաղվելու համար, ապշում են, զայրանում են, զարմանում են, ինչպես կարող է դա լինել։ Ու ես ակամայից ամեն անգամ հիշում եմ Մխիթար Կոշի դատաստանագիրքը, որտեղ նշվում է, որ եթե ամուսնական անհավատարմություն է, դա բավականին պատժելի, մեծ պատժելիություն ունեցող առարկ է, և տվյալ դեպքում այդ բոլոր ծախսերը, բոլոր բացասական հետևանքները կրում է դավաճանող կողմը։ Իսկ մեր օրենսդրությունում այդ դավաճանության մասով մենք բացարձակապես որևէ մի օրենսդրական ձևակերպում չունենք, ու դա ես զգում եմ, որ մեր հասարակության մոտ զայրույթ է առաջացնում, նույնիսկ այդ երեխաների խնամքով զբաղվելու հարցում։ Շնորհակալություն։ Երեխաների իրավունքները ամրագրված են ինչպես Հայաստանի Հանրապետության սահմանադրությամբ, այնպես էլ միջազգային մի շարք փաստաթղթերով։ Յուրաքանչյուր երեխա պարտավոր է ճանաչել և իմանալ իր յուրաքանչյուր իրավունքը, իսկ դա նրանց մեջ պետք է սերմանվի դեռ դպրոցահասակ տարիքից։